Սուկ վաստանգության լոգվին աղաչեսուկս պրկիչը մեր Քրիստոս, զիսան դարդար սնդասեսը ես մեզ կեցուսը շտորի որմության յուրով, ամենակալ տրաստված մեր կեցը ողորմյան։ Քրիստոս, որ Թե Աստուան ու Փակալ է բարեգութ, գթակ հարաճական սիրվտի հոգի ծանրության զարեցկոտ, և Սարվել Սերիշյա, Անդրանիկ Մարգարյան Քոցարային, Եվ Մարգարյան Գերդաստանի համորեն ունեցողոսը։ Իշա Ավրմեցի Գալստյան Արքայության քո արարժանի որմության, քաղության և թողության եղած դասավորյալ պայտարացում սուրբ աջակողման դասում դիդու ես դեր և արարի ճանություն դատավոր կենդանի այս և մեռելոց և քեզվայլ է փառք իշխանություն պատիվ այժմ և միշտ և ավիտյանը Սավիտենից ամեն օրդնյալ տեր մեր Իսուս Քրիստոս ամեն։ Այդ մեր, որ էր դինս ես, սուր նեգիցի անում քո, եգես է արկայություն քո, եգիցին կամ քո, որպես էր գիրս է վերգրի, հսաս մեր առապածոր, դուր մեզ այսօր, և թող մեզ սպարդիս մեր, որպես եմ մեր թողում վերոց պարտապանաս, և մի տանիրս մեզ իպործություն, այլ թրգյած մեզի չարեն, զիկոյ արկայություն, ես զորություն, և պարկ Հավիտյանը սամբեն։ Եվ եվս խաղությանը ստեր աղաչես ու կնգարկեցո է ողորմյան։ Պարոն նախագահ, այդուհանդերձ Անդրանիկ Մարգարյանը երազում էր պատմական Հայաստանի մասին, վառ էր պահում պատմական Հայաստանի հիշողությունը, այսօր մեզ ուզում են զրկել, նույնիսկ հիշողությունից և երազանքից։ Պարոն նախագահ, տաղուշն է հարվածի տակ, մենք գիտենք, որ ուղիղ խոսում են բնակավայրեր հանձնելու մասին, որն է ելքը և ինչ պիտի արվի, դուք անձամբ ինչ կարող եք անել։